Սաղը տասները պիսակ։ Հարգելի հետևորդներ, բազմաթիվ շրջափակել են այս տարածքը նրանք։ Դուք տեսաք, որ չնայած այն հանգամանքին, որ հոգևորականները խնդրեցին, որ մենք այս մտքով մոտենանք այդ տարածքին, սակայն աշխատակիցները դուրս հրավիրեցին։ Լրագրողներին ԱՀԱՑ աշխատակիցները դուրս հրավիրեցին։ Հայկական ազգանուններով տղամարդիկ ԱՀԱՑ-ի համազգեստով տանում են Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին։ Տղամարդիկ, դուք ընդհանրապես լրահոսերին հետևում եք որպես հայ մարդ։ Օրինակ, դուք տեղյակ եք ինչ է կատարվում երկրում։ Թե դուք միայն ձեր հանձնարարականներն Լրագրող հարցազրույց չենք տալի։ Հարցերի համար ազգային անվտանգության դրա Դուք տղամարդ եք եւ դուք զավակներ ունեք։ Գիտեք ինչ է կատարվում երկրում։ Դիմեք իրավական վարչություն ԱՀԱՑ։ Իսկ դուք կարող է մի օր պատահի զարմանաք, որ ձեր փոխարեն նաև ձեզ համար են պայքարում այս մարդիկ։ Ո՞վ է արգելում լրատվամիջոցներին մոտենալ, ումից մենք կարող ենք ճշտել ինչու է խոչընդոտվում մեր աշխատանքը։ Եվ ընդհանրապես ինչ իրավունք ունեք լրատվամիջոցին խոչընդոտել։ Սա 6000 տարին մեկ կատարվող խայտառակություն է, եւ դուք հիմա խանգարում եք մեզ արձանագրել այն, ինչի համար գուցե ընդամենը ամիսներ հետո նաև դուք եք պատասխան տալու։ Դուք այս մասին խոսել կամ մտածել եք ձեր ներսում, հարգելիներ։ Երբեք հայ ոստիկանի եւ իրավապահին երնիչե չեն ասել։ Դուք պատկերացնում եք ինչ է կատարվում մեր երկրում, դուք լրահոսերին հետևում եք։ Հայկական հողեր են կիսում, հայկական տարածքներ են թշնամուն նվիրում առանց կրակոցի։ Դուք տեղյակ եք ինչ է կատարվում երկրում, հարգելիներս։ Սա ազգային անվտանգության ծառայություն է, թե ՔՊԻ անվտանգության ծառայություն է մեր երկրում մեր հաշվին գործում։ Հենց նոր մոտեցան ետնամուտքին Վեհարանի, ահա խնդրեմ, իրավապահները հպարտ դեմքով, նրանք այս պատմական առաքելությունը վերցրել են իրենց վրա եւ հիմա դուրս է բերվում այստեղից հավանաբար ձեռնաշղթաներով արքեպիսկոպոս Աջապահյանը, ումից վիրավորվել է Փաշինյանը, որ ասել է այս իշխանությանը այո պետք է փոխել։ Իրեպ Աջապահյանը երբեք չի թաքցրել իր մոտեցումը եւ գնահատականներ իշխանության գործունեության վերաբերյալ եւ միշտ ասել է, որ այսքան եկեղեցիներ, հողատարածքներ, հայկական տարածքներ թշնամու նվիրածը այո պետք է հեռանա եւ շանս չունենա վերընտրվելու։ Եւ ահա այս մարդուն իշխանափոխության կոչերի համար այսօր եկել են ձերբակալելու։ Երեկ մամուլով արտահոսքն արեցին, որ քրեական գործը հարուցվել է հունիսի 17-ին իր անցած տարվա ելույթներից մեկի հիման վրա։ Արքեպիսկոպոսը երկրորդ բարձրաստիճան տիտղոսավոր եկեղեցականն է, ով կձերբակալվի Նիկոլ Փաշինյանի ղեկավարած համակարգի միջոցով, եւ ինչպես տեսնում եք, ԱԱՑ-ականները արդեն լցվել են Մայրաթոռի տարածք, իսկ ներսում Վեհարանում քահանայական ժողով է, մեծաթիվ եկեղեցականներ, բարձրաստիճան հոգևորականներ են ներսում։ Վարկած կա, որ այսպիսով բացում են եկեղեցու վրա հարձակման եւ կաթողիկոսի վրա հարձակման ճանապարհը, այսինքն առաջինը Բագրատ Սրբազանին հեռացրին։ Վարդանյան։ Հիմա նրանք փաստորեն եկել են Աջապահյանի ետևից եւ առավոտյան ներխուժել էին արդեն Շիրակի թեմի առաջնորդարան, այսպես նորից մասկաներով։ Նրանք հայորդիներ են, հավանաբար մկրտված։ Դուք մկրտված եք, տղերք։ Դուք մկրտված եք, ձեր զավակները մկրտված են։ Օրինակ, գիտեք եկեղեցու մասին որևէ բան։ Գիտեք, օրինակ, որ եկեղեցին նաև պաշտպանել է թշնամուց Մի վայրկյան երկիրը։ տղաներ։ Հիմա ստիպված է ձեզնից պաշտպանել։ Դուք ամոթի զգացում հնարավոր է ունենաք մի օր ձեր գործունեության եւ ձեր վարքագծի համար։ Համ Դանդաղ ես քայլում։ Հա։ Դանդաղ ես քայլում։ Խնդրեմ, նրանք ներխուժեցին հիմա հավանաբար խայտառակ տեսարանով, որպեսզի Նիկոլ Փաշինյանին Էս բան անշարժություն տնօրինն է։ բավարարող տեսարաններով ապահովեն նրա ձերբակալությունը։ Խնդրեմ, այսպիսի բան երևի մայրաթոռը չի տեսել։ Խնդրեմ, ամաչում են, որ իրենց դեմքը երևա։ Սրանք հայ տղամարդիկ են, որոնք եկել են քահանային կալանավորելու իբր իշխանափոխության կոչի համար։ Պարոն դիմակավորված անձինք, ինչի համար եք եկել այստեղ։ Մեր եկեք ձեզ ասել են։ Գոնե գիտեք ում հետևից եք եկել։ Մի անգամ Google-ել եք, հասկանաք այս մարդն ով է եւ ինչ կենսագրություն ունի։ Որ փաստաբան ասում է դուք հանցագործություն եք դարձել, որտեղ 1.5 տարի առաջ եք ենթադրյալ սպառնալիքները հնչեցրել, ինչ եք ցանկացել։ Հրաման տվող պիտի ասի, իրանք ինչ գործ։ Ինչ եք ցենց դանդաղ օպերատիվ աշխատում։ Հա, բա 1.5 տարի սպասել են պետությանը վտանգ։ Չեն սպասել, իրանց էս էր բա հարմար էս արեցին։ Ահա, ԱԱԾ-ականները ներսում են։ Սպասում են հրամանին, որպեսզի այդ խայտառակ տեսարանն ապահովեն ինչ որ մեկին դուր գալու կամ բավարարելու համար։ Նիկոլ Փաշինյանը Փաշազադեի հայտնի աղմկահարույց ելույթից հետո։ Ահա այնտեղ աղմուկ է։ Եկեղեցականները երգելով ճանապարհում են իրենց։ Հոգևորականները երգում են եւ Թող երգում։ Բացեք մտնենք, էլի, էս ինչ։ Քահանաներին հիմա կարծես թե քաշքշում են։ Ահա, դիմակավորված անձինք։ Հարգելի պահակ, մոտեցեք, խնդրում եմ։ Հարգելի պահակ, Բացեք դուռը։ Բացեք էլի դուռը։ Մենք արդեն գործընկեր ունենք ներսում։ Ոչ մի կապ չունի, թե ինչ է արվում։ Կապ չունի, ով եք, եկեք բացեք։ Ժողովուրդ, սա դարի խայտառակություն է, եկեք բացեք, նկարենք։ Կանոն եք պահում։ Հələ մի հատ էս կողմ արի, դու ինչ իրավունք ունես խանգարես մարդուն։ Էս կողմ արի հələ, ԱԱԾ աշխատող։ Սրան նայ, արդեն միջամտում է մեր։